Իրանի բանակը շրջափակել է ադրբեջանական զորքերը Հայաստանի սահմանին, Վայեննայա Ձելան գրում է։ Իրանն այդ տարածաշրջան մեծ զորախումբ է բերել տանկերով, հրետանիով, համազարգային կրակի հրթիռային համակարգով և մարտական ավիացիայով, հայտնում են Վայեննայա Ձելան, հղումանելով Avia.pro-ին, փոխանցում է Politik.am-ը։ Չստուգված և պաշտոնապես չհաստատված տվյալների համաձայն, իրանական զինված ուժերի ստորաբաժանումները, որոնք մասնակցում են լայնամասշտաբ զորավարժություններին Հայաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի սահմաններին, խափանել են Հայաստանի Սյունիքի մարզի վրա թուրք-ադրբեջանական հարձակողական գործողությունը։ Պնդում են մասնավորապես, որ Իրանը կասեցրել է Անկարայի և Բաքվի Հայաստանի տարածք զորքեր մտցնելու փորձը, բերելով այդ տարածաշրջան մեծ զորախումբ տանկերով, հրետանիով, համազարգային կրակի հրթիռային համակարգով և մարտական ավիացիայով։ Իրանը տեղեկություն ունի, որ Բաքուն և Անկարան մտադրվել են գրոհել Սյունիքը և կտրել մեծ համակային կապը Կովկասի հետ։ Այդ տեղեկության հիման վրա Իրանը համախմբել է իր ուժերը և ծավալվել է սահմանի վրա, ինչի հետևանքով Թուրքիայի և Ադրբեջանի պլանները խափանվել են, հայտարարել է իրանցի վերլուծաբան Սալար Սեյֆը, որի կարծիքն է հղումանում Avia.pro կայքը։ Ինչպես հայտնում են ռուսական մեկնաբանները, Իրանի նման գործողությունները հարուցել են Թուրքիայի և Ադրբեջանի խիստ դժգոհությունը։ Ադրբեջանական կողմը թիրախավորել է հայ զինծառայողների վրանը Արցախի Հանրապետության դատախազություն։ Արցախի Հանրապետության գլխավոր դատախազն ու գլխավոր դատախազի տեղակալը 3-3 մեկնել են Արցախի Հանրապետության Մարտունու շրջանի Նորշեն համայնքում տեղի ունեցած դեպքի վայր, հանդիպել համայնքի ղեկավար Գևորգ Հարությունյանի և զինվորականների հետ։ Տեղում ծավալված քննարկումների արդյունքում պարզվել է, որ հայկական դիրքից ընդամենը 400 մետր հեռավորությամբ տեղակայված ադրբեջանական հենակետում սադրիչ գործողությունները սկսվել են դեռևս հոկտեմբերի 13-ից։ Դեպքի օրը տևական ժամանակ բացահայտ կերպով ուղիղ թիրախավորվել են մեր մարտական դիրքերը, ակնհայտ վտանգելով քաղաքացիական բնակավայրի անվտանգությունն ապահովող հայկական դիրքում ծառայություն իրականացնող անձանց կյանքն ու առողջությունը։ Հոկտեմբերի 14-ին ադրբեջանական կողմն արդեն թիրախավորել է հայ զինծառայողների վրանը ավելի մեծ տրամաչափի զինատեսակով, որի արդյունքում ունեցանք 6 վիրավոր, որոնցից 2-ի վիճակը բժիշկների կողմից գնահատվել է ծանր։ Վիրավորների կյանքը հնարավոր եղավ փրկել Նորշենի համայնքի ղեկավարի և զինվորականների աննախադեպ օպերատիվ աշխատանքի շնորհիվ։ Իրավապահ մարմինների կողմից ձեռնարկվում են քրյա դատավարական գործողություններ դեպքի հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Մանր տրամաչափի զինատեսակներից կրակոցների տեսքով սադրիչ գործողություններ կատարվել են նաև Մարտունու շրջանի Հարավ և Մյուրիշեն համայնքների մոտակայքում տեղակայված ադրբեջանական դիրքերից։ Դեպքից անմիջապես հետո ռուս խաղաղապահները մեկնել են լարվածության օջախներ, որից հետո կրակոցները դադարել են։ Վերջին օրերին տեղի ունեցած իրադարձությունները վկայում են, որ ադրբեջանական կողմը Արցախը ադրբեջանական շփման տարբեր հատվածներում փորձում է սադրիչ գործողություններով խուճապային տրամադրություններ ձևավորել խաղաղ բնակչության մոտ, որի իրագործման նպատակով սպանվեց նաև Մարտակերտի քաղաքային համայնքի տարածքում գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող Արամ Տեփնանցը, այս մասին տեղեկացնում են Արցախի դատախազությունից։ Այսօր առավոտյան ադրբեջանական կողմը նորից կրակ է բացել։ Հոկտեմբերի 15-ին ժամը 09:00-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Արցախի Հանրապետության հյուսիս-արևելյան ուղությամբ, տեղակայված պաշտպանական բանակի ստորաբաժանման սանիտարական մեքենայի ուղությամբ։ Հայկական կողմից տուժածներ չկան։ Դեպքի վերաբերյալ տեղեկացվել է Արցախի Հանրապետությունում ՌԴ խաղաղապահ զորակազմի հրամանատարությունը։ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ շարունակում է հավատարիմ մնալ հրադադարի ռեժիմի պահպանմանը և կոչ է անում ադրբեջանական կողմին նույնպես ձեռնպահ մնալ իրադրությունն ապակայունացնող գործողություններից։ Media News-ը գրում է, ովքեր տարածեցին Արցախի սահմանին զոհերի մասին սուտ լուրերը։ Ինչպես հայտնեցինք, 3-3 Արցախի սահմանին տեղի ունեցած միջադեպերի հետ կապված պաշտպանության բանակը հայտարարություն տարածեց, որտեղ ասվում էր, որ հոկտեմբերի 14-ի 3-ին ադրբեջանական զինված ուժերը կրակ են բացել Արցախի Հանրապետության արևելյան սահմանագոտում տեղակայված պաշտպանական բանակի մարտական հենակետի ուղությամբ, ինչի արդյունքում հրազենային վիրավորում է ստացել 6 զինծառայող։ Այնուհետև Արցախի տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ սկսեցին հերքել սոցիալական տիրույթներում հայկական կողմի զոհերի մասին տարածված կեղծ լուրերը։ Ուշագրավ է, որ քանի դեռ պաշտոնական ոչ մի տեղեկատվություն չկար, ոմանք սուտ լուրեր տարածելով շտապեցին հայտնել հայկական կողմի զոհերի մասին, փորձելով հանրության մեջ խուճապ առաջացնել, այդ թվում նաև քաղաքական դիվիդենդներ շահել։ Մեզ հաջողվել է պարզել, որ հայկական կողմի զոհերի մասին առաջին սուտ լուրը տարածել են ադեկվատ միաբանության համահիմնադիր Արթուր Դանիելյանը և ռուս հայտնի բլոգեր
Վար Գոնզոն։ Արթուր Դանիելյանը նշել էր Վարգոնզոյի Telegram-յան ալիքը եւ արել հետեւյալ գրառումը. Արցախում 82 մմ-ով խփել են մեր դիրքին, կա 2 զոհ, 6 վիրավոր, շփման գծի ողջ երկայնքով մարտեր են ընթանում։ Հայաստանը ժամանում Իրանի գլխավոր դատախազը։ Հոկտեմբերի 12-ին երրորդյա այցով Հայաստանի Հանրապետություն կժամանի Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր դատախազ Մոհամմադ Ջաֆար Մոնթազերին, տեղեկացնում են ՀՀ գլխավոր դատախազությունից։ Աշխատանքային այցը տեղի ունենում ՀՀ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի հրավերով ի հավաստում են ՀՀ եւ ԻԻՀ դատախազությունների միջև հաջողությամբ զարգացող համագործակցությանը նոր խթան հաղորդելու փոխադարձ շահագրգռության։ Այցի շրջանակներում նախատեսված են ընդլայնված կազմով բանակցություններ երկու երկրների գլխավոր դատախազների միջև, որի ընթացքում կքննարկվեն նրանց ղեկավարած գերատեսչությունների միջև կապերի հետագա ամրապնդմանը, քրեական գործերով իրավական փոխօգնության շրջանակներում միջնորդությունների կատարմանը, տարածաշրջանային եւ գլոբալ ընդգրկում ունեցող հանցագործությունների դեմ պայքարում երկու երկրների իրավապահ մարմինների կողմից գործադրվող ջանքերի համատեղմանը եւ արդյունավետության բարձրացմանը, միմյանց երկրներում գտնվող քաղաքացիների իրավունքների պաշտպանությանը վերաբերող հարցեր։ Նախատեսված են նաեւ բարձր մակարդակի մի շարք այլ հանդիպումներ։ 2013 թվականից սկսած Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր դատախազի առաջին այցն է Հայաստան, որին նախորդել է 2018 թվականի նոյեմբերին պարոն Մոնթազերիի հրավերով ՀՀ գլխավոր դատախազի այցը Թեհրան։ Այդ այցի ընթացքում Իրանի մայրաքաղաքում ստորագրվել էր երկու պետությունների դատախազությունների միջև համագործակցության ծրագիր, որով նախատեսված էր համատեղ միջոցառումները շարունակել։ Երկու երկրների դատախազությունների միջև միջազգային իրավական համագործակցությունը իրականացվում է Հայաստանի եւ Իրանի միջև 2006 թվականի հուլիսի 5-ին կնքված հանձնման մասին համաձայնագրի եւ քրեական եւ քաղաքացիական հարցերով համագործակցության մասին համաձայնագրերի, ինչպես նաեւ նախընթաց տարիներին ստորագրված համագործակցության հուշագրի եւ ծրագրերի հիման վրա։ Ուշագրավ, ահա թե որ գործարանն է ցուցմունք տվել Սերժ Սարգսյանին առնչվող քրեական գործով։ Առաջին կետ.am-ն այսօր գրառում էր կատարել, որ իր տեղեկություններով ՀՀԿ նախագահ Սերժ Սարգսյանի դեմ բացի արդեն դատարան մտած դիզբարելիքի գործից ելի մեկ քրեական գործի արձանագրված, որը վերաբերում է արդեն կաշառք ստանալուն։ Լրատվական կայքը տեղեկություններ հրապարակել, թե այդ գործով մի գործարար ցուցմունք է տվել ու ասել, որ 7 միլիոն դոլար արձերն կաշառք է տվել անձամբ Սերժ Սարգսյանին։ Արմլուր կետ.am-ի տեղեկություններով չի բացառվում, որ հարուցված քրեական գործը կապ ունենա Սամվել Մայրապետյանի, Ռոբերտ Քոչարյանի հանդեպ հարուցված կաշառքի քրեական գործի հետ։ Խնդիրը նրանում է, որ մարտի 1-ի քրեական գործի շրջանակներում սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի մեղադրանքին ավելացել է կրկին մեկը, առանձնապես մեջ չափի կաշառք ստանալը։ Ռոբերտ Քոչարյանի փաստաբանների ասելով առաջադրված այս մեղադրանքի հիմքում ընկած է Սիլվա Համբարձումյանի հայտարարությունն այն մասին, որ ինքը 2008 թվականին գործարար Սամվել Մարիապետյանին գումար է տվել երկրի ղեկավարությանը փոխանցելու համար, որ իշխանությունները չխանգարեն իր գործունեությանը։ Ըստ Արմլուր կետ.am-ի, գործարարը 2018 թվականի հոկտեմբերին այս կաշառքի շրջանակներում տվել է նույնպես Սերժ Սարգսյանի անունը։ Եվ ահա իրավապահ շրջանակներից Արմլուր կետ.am-ին տեղեկացնում են, որ այն գործարարը, որը Սերժ Սարգսյանին կապված քրեական գործով ցուցմունք է տվել, նրա վաղեմի ընկեր սննկացած գործարար Միխայել Բաղդասարովն է։ Հիշեցնենք, որ Սերժ Սարգսյանի փաստաբան Ամրամ Մակինյանը այսօր տեղեկացրել էր, որ Սերժ Սարգսյանի դեմ նոր քրեական գործեր հարուցված չեն։